հարց է քննարկվում եւ այդ հարցը կարծում եմ որ քննարկվում է ամբողջ հանրապետության տարածքում մի կողմից այդպես գովազդի տեսքով փորձում են ներկայացնել իբրև Ստամբուլյան կոնվենցիան դա լավ բան է, դա բռնությունից է մեզ պաշտպանում, մյուս կողմից այսպես ասենք adekvat եւ հասկացող գիտակից մարդիկ իրենք բարձրացնում են այն բոլոր խնդիրները, որոնք Ստամբուլյան կոնվենցիան մտցնելու է մեր կյանք, եթե այն վավերացվի մեր հանրապետություն։ Ես ուզում եմ խոսքը սկսել առաջին հերթին հենց այս տարվա հուլիսի 2-ից համացանցում աժիոտաժ ստեղծած մի երևույթից, որը բռնության ձայնը hashtag-ով սկսեց հրապարակվել, Լուսի Քոչարյան անունը գրող օգտատերից, ով համացանցում առկա տեղեկատվության համաձայն նաև հանդիսանում է Հանրային ռադիոյի հաղորդավարուհի եւ այդպես առողջության հետ կապված հաղորդումներ է վարում։ Եվ այս տիկինը ուրեմն սկսեց իր էջում տեղադրել պոռնոգրաֆիկ բովանդակությամբ նյութեր։ Իհարկե դրանք ամբողջությամբ կան, պահպանված են արխիվներում եւ այս հարցով ես դիմել եմ ոստիկանություն։ Ինչն էր տարօրինակ։ Կարդալով նման բովանդակությամբ նյութեր, որոշ պաշտոնյաներ, այդ թվում օրինակ Արսեն Թորոսյանը, հենց իր էջից են տեղեկատվություն ուղարկել, հավանաբար մյուսներն են, փոխանակ դիմելու իրավապահ մարմինների, ինչ որ իրենց կարծիքն են հայտնում ստատուսի տեսքով։ Հարգելիներս, եթե կան տվյալ նամակները, եթե դրանք համապատասխանում են իրականությանը, չէ որ սա մեր քրեական օրենսգրքի բազմաթիվ հոդվածների կոպիտ խախտում է, կոպտագույն խախտում է։ Դուք ինչպես եք կարող տանը հանգիստ նստել եւ չդիմել ոստիկանություն։ Սա իհարկե իրենց ոչ adekvatության նշան կարող եմ, հա, այսպես մեղմ ասած, նշան կարող եմ ես գնահատել եւ ուրեմն ես ինքս, քանի որ կարդացի այդ նամակների բովանդակությունը եւ տեսա բազմաթիվ խնդիրներ, որոնք պատժվում են մեր քրեական օրենսգրքով, դիմեցի ոստիկանություն։ Ուրեմն ոստիկանություն դիմելու պատճառը առաջինը այն է, որ Լուսի Քոչարյանը իր Facebook-յան էջում համացանցում, այսինքն հանրության համար հասանելի մի հարթակում հրապարակում է պոռնոգրաֆիկ բովանդակությամբ նյութեր, կոնկրետ բառեր նշելով, թե ով ինչ արեց, ում որտեղին ինչը կպավ։ Ուզում եմ հանրության համար եւ ձեզ համար ներկայացնել ինչ է նշանակում պոռնոգրաֆիա։ Կամ հայերեն ասում են պոռնոկագրական նյութեր, հա։ Պոռնոկագրական բնույթի են համարվում այն նյութերը, հրատարակչական նյութեր, պատկերներ, այդ թվում էլեկտրոնային եղանակով կատարված, ֆիլմերը, տեսաձայնային եւ կամ տեսահոլովակները, ցանկացած առարկա կամ նյութ, ցանկացած կրիչի ձևով ներկայացված, որոնք կարող են տարածել տեղեկատվություն, որոնցում գռեհիկ, կոպիտ, նատուրալիստական ձևով ցույց է տրվում սեռական ակտի կամ սեռական օրգանների անատոմիական եւ ֆիզիոլոգիական մանրամասնությունները։ Ես իհարկե ինձ թույլ չեմ տա հանցագործություն անել եւ այդ նյութերը այստեղ հրապարակել, բոլորը կարող եք գտնել, բայց սրան գնալու են ոստիկանություն եւ ես հույս ունեմ, որ ոստիկանության համապատասխան անձինք աշխատակիցները ճիշտ գնահատական տան։ Բացի ոստիկանությունից ես դիմել եմ նաեւ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արտուր Դավթյանի եւ մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին եւ իհարկե ոստիկանապետ Վալերի Ուսիպյանին։ Հիմա հաջորդը Եթե այս նամակները իրականություն են, համապատասխանում են իրականությանը, ապա պետք է գտնել եւ պատժել մեղավորներին։ Տեսեք, իրենք ասում են, այ բռնություն է եղել եւ ոչ մեկը պատժի չի ենթարկվել, որովհետեւ մենք չունենք նման օրենք, մենք ունենք բազմաթիվ օրենքներ։ Խնդրում եմ մի քիչ համբերատար լինեք, ես մի քանի ուղղակի կետերով կասեմ, թե որոնք են օրինակ այդ օրենքները։ Մեր քրեական օրենսգրքի Ուրեմն 112-րդ հոդվածի 2-րդ կետի 11-րդ ենթակետը, 138 հոդվածի առաջին կետը, դա բռնաբարությունն է, այնտեղ ուրեմն դիտավորությամբ առողջության ծանր վնաս պատճառելը բռնաբարությամբ կամ սեքսուալ բնույթի բռնի գործողություններով զուգորդված, բռնաբարությունը, որը կատարվել է անչափահասների նկատմամբ, սեքսուալ բնույթի բռնի գործողությունները, սեռական հարաբերության կամ սեքսուալ բնույթի գործողություններին հարկադրելը ակնհայտ 16 տարին չլրացած անձի նկատմամբ, մենք ունենք նաև դեպքեր, որ նկարագրում է արդեն չափահասի նկատմամբ այդ մասով նույնպես հոդվածներ են եւ այլն, շատ են այս հոդվածները։ Եվ ասել, որ մենք չունենք համապատասխան օրենսդրական կարգավորումներ, դա պարզապես աբսուրդ է, դա պարզապես քաղաքական մանիպուլյացիա է, որը ունի իհարկե նպատակներ։ Ուրեմն, բացի այդ, տվյալ անձը, Լուսի Քոչարյանը, Ազատություն ռադիոկայանին հուլիսի 4-ին տվել է հարցազրույց,
Եվ այնտեղ ասել է, որ այդ մոտ 2 օրվա ընթացքում 36 ժամվա ընթացքում ստացել է 200-ից ավել նամակ, եւ որ այդ նամակներ ուղարկել են իրեն Messenger-ով, այսինքն հնարավոր է պարզել, թե ովքեր նամակներ ուղարկել։ Այո, ես չեմ ասում, որ մենք պետք է այդ մարդկանց անունները հանրայնացնենք, սակայն մենք պետք է ոստիկանությունը պետք է այդ մարդկանց գտնի, պարզի իրոք դրանք իսկական մարդիկ են թե ոչ, եւ Լուսի Քոչարյանը նշում է, որ 90% այդ ուղարկողների իրական մարդիկ են, որոնց հետ նա գտնվում է նամակագրական կապի մեջ։ Նմանատիպ հայտարարություն նա արել է նաեւ Հայաստանի առաջին ՀՄԷԿ-ի եթերում։ Ուրեմն հաջորդ հետաքրքիր փաստը նույն ՀՄԷԿ-ի եթերում արդեն հուլիսի 7-ին հարային քննարկում հաղորդման ժամանակ, որը վարում է Հարաճանաչ Պետրոս Ղազարյանը, 4 հոգի են հրավիրված, ովքեր չգիտես ամեն մեկը ինչ-որ գովք էր անում, Լուսի Քոչարյանին հարց տվեց Պետրոս Ղազարյանը, ինչու չեք դիմում իրավապահ մարմիններին։ Եվ Լուսի Քոչարյանը ինչ ասաց։ Ասաց, ես չեմ ուզում դիմել։ Այսինքն ինքը պարտակում է հանցագործությունը, ինքը կոծվում է հանցագործություն։ Ուրեմն ես ունեմ նպատակ ուսումնասիրությունների համար ստեղծել բազա։ Չհասկացանք։ Հանցագործությունը քո համար ուսումնասիրությունների բազա է։ Եվ հետո այնտեղ ես խոսքը գնում էր այն ուղղությամբ, որ ինչ-որ մի հարթակ պետք է ստեղծվի, որտեղ այդ բոլոր նամակները հրապարակվեն։ Մենք գիտենք Ուկրաինայի փորձը, որտեղ այդ նամակները հրապարակվեցին գրքի ձևով։ Եղել է նաև Ֆրանսիայում, Ռուսաստանում, այլ երկրներում, որոնք իհարկե համակարգվել են մի կետից, մի կենտրոնից եւ ունեցել են աղավաղելու, քանդելու, քայքայելու մարդկանց ցույց տալու մի բան, որ գոյություն չունի, հա, ասենք մենք բռնարար ինչ-որ երկիր ենք։ Տեսեք, ես ասում եմ, չեմ կարող անգամ թաքցնել, ենթարկվել եմ բռնության, հա, նույն քաղաքապետարանում իմ հանդեպ բռնություն է եղել։ Բայց ես դա չեմ վերագրում մեր հանրությանը։ Ես չեմ ասում մեր հանրությունը բռնարար է։ Մի քանի հոգի այդպես ասեք կռիվ է եղել, ես էլ որպես կռվի մասնակից կռվել եմ, հա։ Այո, եղել է բռնություն, ով ոնց պատժվել է, դա բավական է։ Բայց այդ ամբողջ երևույթ, այդ երևույթը փոքրիկ ամբողջ ազգի վրա դու տանես եւ պրոյեկտես, անթույլատրելի է։ Եվ ես համարում եմ, որ Հայաստանում ընտանիքներում գուցե մեր ավանդապաշտությունը շատ է եւ ես դա գնահատում եմ։ Այո, կինը պետք է ունենա իր դերը եւ գիտեք, որպես կին ես սիրում եմ այդ դերը։ Ես ուզում եմ այդ տերմիններ, ես ուզում եմ, որ հայ տղամարդը իմ տղամարդից պաշտպանի։ Եվ ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության կանանց մեծամասնությունն է ուզում։ Մենք ապահով ենք զգում մեզ մեր տղամարդկանց թիկունքում։ Ինչ եք վերել մեր տղամարդկանց, բռնարար եք ներկայացնում։ Եթե դուք ունեք խնդիրներ տղամարդկանց հետ, դա ձեր խնդիրն է ուրեմն, գուցե դուք հոգեբանի կարիք ունեք։ Հիմա տեսեք, այդ նույն Լուսի Քոչարյանը ասում է, ես հոգեբանների եւ սեքսոլոգների կոնսուլտացիա կան, ես շատ լավ գիտեմ ձեր սեքսոլոգին, ով որ հանդիսանում է հետերոսեքսուալ ու չգիտեմ ինչ։ Որ գուցե եւ զոոֆիլ է հանդիսանում, այդ չեմ կարող պնդել, բայց չեմ բացառում, իմանալով այդ մարդուն, հա։ Դուք ինչ եք եկած պատմում։ Ամբողջ օր Գարդասովի գովազդով ու չգիտեմ ինչերի գովազդով են զբաղվում։ Հիմա վերել եք ասում եք, եկեք ձեզ բնաբան, եկեք մի հատ էլ տանեմ ձեզ այդ հետերոսեքսուալ սեքսապաթոլոգը խոսի։ Ձեռ են առնում։ Ուրեմն հաջորդը շատ կարևոր մի փաստ։ Երկու նամակում վերջում Լուսի Քոչարյանը ասում է. «Գլխից տվեք իմ մարմինը անձնական է գիրքը»։ Այսինքն այստեղ հստակ տարվում է գիծ, որ այդ գիրքը անհրաժեշտ է, հա։ Մեր 3-ից 6 տարեկան երեխաներին մենք պետք է սեռական դաստիարակություն տանք եւ այնուհետև նույն Լուսի Քոչարյանը նամակ է գրում շատ հետաքրքիր 4 անձանց, 4 նախարարի։ Այս մարդկանց անունը ես պետք է բարձրաձայնեմ եւ ես ուզում եմ, որ մեր հանրությունը իմանա, թե ովքեր են մեր Հայաստանում այլասերումների քարոզող նախարարները։ Ուրեմն Լուսի Քոչարյանը նամակ է գրում Արայիկ Հարությունյանին։ Անկեղծ ասած, ես շատ ցավում եմ, որ Արայիկ Հարությունյանը այս ցուցակում է, որովհետեւ հարգանք ունեմ այդ մարդու հանդեպ, ինքը բավականին պարկեշտ, նորմալ մարդու տպավորություն էին վրա թողել, բայց այս ցուցակը լավ չի խոսում իր մասին։ Հաջորդը Արսեն Թորոսյանին է դիմում Լուսի Քոչարյանը, դե Արսեն Թորոսյանի մասին իմ կարծիքը շատերը գիտեն, ավելին չեմ ուզում ասել, Զարուհի Բաթոյանին, ով որ փաստորեն կարողանում է քայլել եւ կեղծ տեղեկատվություն է տրամադրում մեր հանրությանը, եւ Ռուստամ Բադասյանին, ով որ վերջերս նշանակվեց արդարադատության նախարար, իհարկե հասկանալի է Ստամբուլյան կոնվենցիան վավերացնելու նկատառումներով։ Ես ուզում եմ մի շեշտադրում անեմ, կամ մի բան, որ ես եմ նկատել եմ։ Այս 4 անձինք էլ ունեն որոշակի առողջական խնդիրներ։
որոնց մասին իրենք են հայտարարել։ 4-ն էլ ունեն այդ խնդիրները, որոնց մասին հանրությունն է խոսում, որոնց մասին լրագրողական հանրությունն է բարձրաձայն, իրենք են հայտարարել, դեպքեր եղել են, որ լացուկոծ են արել, որ իբր հիվանդ են, խնդրում ենք մեզ մի նեղեք, այսպիսի ձևով են իրենք հայտարարել։ Եվ ես գտնում եմ, որ այս մարդկանց հավաքագրել են հենց ելնելով իրենց առողջական խնդիրներից։ Ես իրենց հորդորում եմ, որ իրենց այդ կոմպլեքսները մի կողմ թողնեն, որովհետև կշարքի մյուսն շարք մեր երկրի ճակատագիրն է դրա։ Այսինքն ինչպես են հավաքվել առողջական խնդիրները։ Դա արդեն չգիտեմ, որովհետև ես այդ process-ում չեմ եղել։ Ինչ բացառություն։ Այս մարդկանց միավորող ընդհանուր կետը իրենց մոտ առողջական խնդիրների առկայությունն է։ Ինչին պիտի կոպիտ ասած ծառայեցնեն, որ իրենց են հենց։ Խնդրում եմ հարցը հիշեք, շատ եմ խնդրում, հա, վերջում անպայման խոստանամ անդրադառնամ, ուղղակի մտքից թելը չկտրվի, լավ։ Դա իրոք շատ կարևոր է։ Հիմա տեսեք, այս նույն նամակում ինքը նշում է, որ պետք է սեռական դաստիարակություն սկսել մանկապարտեզներից։ Այսինքն նորից բերում է իմ մարմինը անձնական է գրքին։ Մեր սեքսոպաթոլոգներից շատ պարկեշտ եւ գրագետ պրոֆեսիոնալ միանձնավորություն նշել է, որ երեխային սեռական դաստիարակություն պետք չէ տալ։ Երեխային պետք է պարզապես մեծացնել առողջ միջավայրում։ Եվ երեխան ինքը ճիշտ կդաստիարակվի։ Այո, դաստիարակենք մեզ, որպեսզի մեր երեխաները մեզանից օրինակ վերցնեն։ Եվ հիմա իրենք մեր վրա ուզում են փաթաթել նաև այս իմ մարմինը անձնական է գիրքը։